Պարուհի Սոֆի Դևոյանը բավականին ակտիվ է համացանցում։ Նա գրեթե ամեն օր մանրամասներ է ներկայացնում իր կյանքից։ Այս անգամ նա Instagram-յան story-ի հրապարակել նշելով, որ նոր տեսահոլովակ են նկարահանում, որտեղ ինքը հարսիկ է լինելու։ Հավելենք, որ ավելի վաղ տեղեկացրել ենք, որ Սոֆին վերջերս սիրելիի հետ Դուբայում անցկացնում էր իր հանգիստը։ Նա անդադար ցույց էր տալիս, թե ինչպես էր անցնում իրենց համատեղ հանգիստը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։